Քաղաքական ասպարեզում իրեն վերականգնելու ողորմելի փորձ այսպես է գնաթում Բաքուն Հայաստանի նախկին նախագահ Սերս Սարկիսյանի արտայցությունները։ Երկու տարվա ընթացից հետո երրորդ նախագահի առաջին մամուլի ասուլիսը համարում են նրա հերթական ձախողումը նույնիսկ հայ հասարակության մեջ։ Պետության նախկին ղեկավարը ոչ մի նոր բան չի ասել ղարագողների հետ հանդիպմանը, իսկ միջուսարումը ինքնին parzapes իր մասին հիշեցնելու փորձեր։ Սերս Սարկիսյան դեգրադირված անձնություն Սարգսյանը դեգradaցիաի ընթարկված անզնավորություն է պետք է ասել որ հայաստանում բասահայդ արհամարում են նրան եւ հիմա ըստ իրեւույթին նա համարում է որ ժամանակն անցել է եւ մյուս կողմից Փաշինյանի վարկանիշը փոքրինչ ցածվել է մարտի մորասելեն երրորդ նախագահի հանդեպ արհամարանքի մասին եւ Սարգսյանը բեմը դուրս եկել եւ փորձել է շահագրգռել Ձեր բարձր ուծի հրավերման պատճառ է դարձել Հայաստանի նոր կառավարության կողմից նախաձեռնված 2016 թվականի ապրիլ-մարտերի հանգամակների խորթանական հետաքննությունը Սարգսյանը ծառայաստիճան անհաջող փորձել է վերականգնել իրեն երկելով 2016 թվականի ապրիլ-մարտերում հայկական բանակի ակնհայտ բարձությունը համարում է Իրավան վերլուծական կենտրոնի ղեկավար Սոփետ Մամեդովը Փաստերը հակառակն են ցույց տալիս Այդ գործողության ընթացքում, ինչպես գիտեք, մենք գравիցինք 2 տասնյակից ավել բարսրունքներ, որոնց վրա այսօր սասանվում է Ադրբեջանի դրոշը։ Ի харս է առաջանում, եթե հաղթանակ է տարել հայկական կողմը, ինչպես Պնդում է Սերսարքսյանը, ապա որ բարսրունքներն են գравել նրանք։ Արավելի է վստեքե ուշադրություն դարձնել այն փաստին, որ որպես կանոն հախտող կողմը սովորաբար ապահովադրում է իր հախտողներին։ Հայաստանում մենք ականատես եղանք հակառակ գործընթացին։ Ապրիլյան մարտերից ամիջի պես հետո Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, գլխավոր շտաբի պետը եւ միշար գեներալներ զրկվեցին իրենց պաշտոններից։ Ոչ պակաս անմիտ է հնչում նաև համաշխարհային հանրությանը ադրբեջանի վրա ճնշում գործադրելու կոչը։ Իվերչո դա Հայաստանն է ագրեսոր երկիրը, որը չի կատարում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերը եւ նրա ձորքերը միջազոր գտնվում են ադրբեջանի օկուպացված տարածքներում։